2017 թվականից հայտարարվող դրամաշնորային բոլոր ծրագրերն ուղղվելու են մարզեր։ Այս մասին Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության երիտասարդական քաղաքականության վարչության պետ Թամար Աթրոսյանը խոսեց Լոռեցի երիտասարդների ու մարզի երիտասարդական հասարակական կազմակերպությունների հետ հանդիպմանը։ Հանդիպում քննարկումը վարում էր մարզպետի օգնական Արման Սարգսյանը։ Նախարարության ներկայացուցիչը այցի նպատակին ընդրադառնալով նշեց, որ հանդիպումն իրականացվում է մարզային այցելությունների շրջանակներում և նախարարության կողմից իրականացվող ծրագրերի վերաբերյալ մարզի երիտասարդական հասարակական կազմակերպություններին հիրասակելու նպատակով։ Էդվարդ Ազումանյանն այն ներկայացուցիչներից մեկն է, ով նորաստեղծ հասարակական կազմակերպություն ունի ու նախարարության ներկայացուցչին ուղված առաջին հարցերից մեկն էլ վերջինիս էր հետաքրքրում։ Թամար Աթրոսյանը վստահեցրեց, որ վարչությունը պատրաստական է խորհրդատվական աջակցություն ցուցաբերել սկսնակ հասարակական կազմակերպություններին, հորդորելով նաև օգտվել նախարարության կայքէջերից, և որ ամենակարևորն է լինել ակտիվ։ Անահիտ Կապիտյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։